Հաջորդ հարցը Էդմոն Մարուկյան։ Շնորհակալություն, պարոն փոխնախար։ Կարող ենք ասել, որ այս փաթեթով ըստ էության դուք այնինչ մինչև այսօր պարետը որոշել է որոշումներով, դուք դրանք օրինականացնում եք, որովհետև օրենսդրական բաց կար, պարետը նորմատիվ իրավական ակտեր ընդունելու իրավունք չուներ, բայց ընդունել է նորմատիվ իրավական ակտեր, եւ այդ հարցը ես տվել եմ այստեղ պարետին, եւ հիմա դուք դա օրինականացնում եք եւ նաեւ անցումային դրույթներով ասում եք գործում է հետադարձ ուժով։ Սա մեկ, երկրորդ հարցը, քանի որ պարետը չուներ սահմանափակումներ մտցնելու նման հնարավորություն, այդ սահմանափակումների հիման վրա մոտավորապես 10-քանի հազար մարդու նկատմամբ վարչական արձանագրություն է կազմվել եւ մարդիկ տուգանվել են։ Արդյոք չեք կարծում, որ այդ տուգանքները չպիտի գանձվեն եւ պետք է բոլոր վարչական արձանագրությունները անվավեր ճանաչվեն, չեղարկվեն, որովհետեւ ըստ էության դրա իրավական հենքը գոյություն չի ունեցել։ Իրավական հենքը դուք նոր եք ստեղծում։ Եվ մյուս հարցը, ինչու միայն վարչապետը եւ փոխվարչապետը կարող են լինել պարետ, եւ օրինակ նախարարներից, օրինակ այն նախարարը չի կարող լինել պարետ։ Մնացած հարցերն եք տամ։ Շնորհակալություն, պարոն Մարուկյան, վերջի հարցից սկսեմ, որովհետեւ նաեւ քննարկել ենք պետաիրավական հանձնաժողովի հետ։ Սահմանադրությունը նույն նախատեսում է, որ ոլորտների համակարգում իրականացնում է վարչապետը կամ նրա հանձնարարության փոխվարչապետը։ Արտակարգ դրությունը իրենից ներկայացնում է այնպիսի իրավական ռեժիմ, որը ենթադրում է այլ ոլորտների համակարգում։ Կառավարության անդամը, օրինակ, որևէ նախարար, ասենք նշանակվել որոշակի արտակարգ դրությամբ պարետ, պետք է իր հերթին համակարգեր այլ ոլորտներ, որը ըստ սահմանադրության իր ենթակայության տակ չի գտնվել, այսպիսի ռիսկերից խուսափելու համար մենք նախատեսել ենք վարչապետ եւ փոխվարչապետ։ Առաջին հարցը. Ոչ իրավաչափ ակտեր չեն ընդունվել, ինչպես նշեցի, սահմանադրությունը, միջազգային մեր փորձը նախատեսում են ակտեր ընդունելու հնարավորություն, մենք օրենսդրական կարգավորումները ավելի հստակեցնում ենք։ Երկրորդ հարցը ազատ տեղաշարժի հետ կապված։ Ազատ տեղաշարժի սահմանափակումը նախատեսված է կառավարության որոշմամբ, իսկ վարչական արձանագրությունները եւ տուգանքները նախատեսված են վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքով, որը խորհրդարանն է ընդունել։ Արձագանք, պարոն փոխնախարար, արձագանքի պատգամավոր շարունակ։ Պարոն փոխնախարար, սահմանափակման կանոնները սահմանվել են պարետի կողմից։ Այո, վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում կա տուգանքի վերաբերյալ հոդվածներ, բայց թե որ դեպքում դա պետք է կիրառվի, այդ մանրամասները սահմանելա պարետը, որը իրավական նորմատիվ իրավական ակտ ընդելու իրավասություն չուներ մինչև հիմա։ Եթե ուներ, ուրեմն ինչի՞ էս օրենքը բերել։ Ես գիտեմ, որ չուներ, դուք ի՞նչ գիտեք, որ չուներ։ Հիմա երբ որ այս օրենքը ընդունում են, որ ունենա, օրենսդրական բաց է եղել, ոչ մենք ենք մեղավոր, ոչ պարետը։ Ասում եմ, այն մարդիկ, ովքեր որ դուժել են դրա պատճառով, արդյոք այդ վարչական ակտերը չպետքա չեղարկվեն։ Սա մեկ, եւ մյուս հանգամանքը, այ բանավոր մեկուսացման հետ կապված հանձնարարականը։ Դուք հիշում եք, որ ժամանակին Հայաստանում կար զազրախոսելու համար վարչական մեկուսացում։ Մարդկանց տան մեն մի 10 օր, մի շաբաթ, 5 օր մեկուսացնում էին։ Այդ ապորինի արատավոր երևույթը վերածվեց Հայաստանում։ Հիմա ձեր մոտ, ձեր նշած այս դեպքը, որ ասում եք բանավոր բանի կարգադրության հիմա վրա կարող են մեկուսացնել, այս նույն պատմությունն է ինձ հիշացնում։ Սա ուղղակի ապորինի է, եւ Հայաստանի օրենսդրությունը, սահմանադրությունը, եվրոպական կոնվենցիաները իրար հետ թույլ չեն տալիս նման բան անել, որովհետեւ դու 72 ժամից երկար եք մեկուսացնելու, եւ դա գնում է քրեայիրավական դաշտա մտնում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Մարուկյան, ձեր ասածը վարչական կալանքի մասին է խոսքը, որը գործել է, եթե չեմ սխալվում, մինչև 2005 թվականը, իրար հետ ինչու կապ չունեն եւ ինչու է սա կիրառելի եւ իրավաչափ։ Նա որևէ խախտում կատարելու համար անձին անձնական ազատությունից զրկելն էր, որը, ինչպես ճիշտ նշեցիք, մի այդ պրակտիկայի համաձայն էական չի, վարչական են կանոնը դնում, թե քրեական, նույն կանոններին պետք է ենթարկվեն։ Այսինքն սահմանադրության 27-րդ հոդվածի այն կետով է կատարվում, որ պետք է դատարանի որոշման հիման վրա անձը ազատությունից զրկվի։ Իսկ մեր դեպքը 27-ի 5-ն է։ Այսինքն անձը ազատությունից կարող է զրկվել վարակիչ հանրության համար վտանգավոր վարակիչ հիվանդությունը կանխելու կամ մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի 5-րդ հոդվածի
իկետը, այդ դեպքերում ոչ թե պատասխանատվության համար կիրառվող անձնական ազատության սահմանափակման հետ գործ ունենք, այլ գործ ունենք վարչական կարգադրության հիման վրա, հիմքը վարակիչ հիվանդություն, անձին սահմանափակելը։ Վերջին հարցը, պարոն Սիմոնյան։